կանդիդատը Պեջանի կողմից ցանցազերծված պատերազմի հետևանքով մեզանից յուրաքանչյուրը փորձեց ինչ-որ մի բան, ինչ-որ կարևոր և թանկ բան։ Այսօր մենք զրուցելու ենք Շուշիից բռնակալված Անահիտ Միրզոյանի հետ։ Բարևձեցի Միրզոյան։ Շնորհակալ եմ հարցազրույցի, հրավերություններով և թերևս այս ծանր և ցավոտ թեմայի շուրջ զրուցելու համար։ Կանգ ամենասկզբից պատմեք ձեր մասին, ձեր ընտանիքի մասին, արմատները Շուշիից են, թե Շուշիում ապրել եք։ Ես Արցախի Մարտունու Շուշանի գյուղի Շուշիից եմ, ապրել եմ Շուշիում, ամուսինս արմատներով Շուշիից է, վերջին 27 տարին Շուշիում եմ ապրել։ Իսկ ինչ ունեք Շուշիում, ապրում էինք բազմաբնակարան շենքում, թե Շուշիում ունեինք մենք սեփական երկու հարկանի տուն իր մեծ հողատարածքով, ունեինք նաև պետական շենքի մեջ բնակարան, ապրում էինք այդ բնակարանում, կիրակի օրերը գնում էինք այդ սեփական տան ապրում էր կիսուրս, գնում էինք այնտեղ ժամանակ էինք անցկացնում, վայելում էինք մեր հանգիստը։ Իսկ ինչպիսին էր կյանքը մինչ պատերազմը։ Մինչ պատերազմը խաղաղ ապրում էինք նորմալ կյանքով, մեր հոգսերով, մեր երեխաների հոգսերով, հաճույքով գրում էինք մեր հոգսերը, մեր երեխաների պրոբլեմները լուծում էինք, աշխատանքի գնում գալիս, նորմալ։ Իսկ մասնագիտությամբ ոքի էր ընտանիքում, դուք ձեր ամուսինը երեխաները ցա։ Երեխաներս դպրոցական էին, մեծ տղաս ճիշտ ասած առաջ պատերազմի ժամանակ վիրավորվել է առաջ կրքի հաշմանդամ է, մի ամսական ես և տղաս մնացել էինք փլատակներ, ռմբակոծության տակ էինք մնացել Ստեփանակերտում, ամուսինս բաներ, շինարար էր, բազմապրոֆիլ, տարբեր բաներ էր վերանում, զոդող և այլ տարբեր մասնագիտություն շինարարական։ Ես իմ մասնագիտությունով չէի աշխատում, մասնագիտության բանկավարժ էի, բայց աշխատում էի, քանի որ գործը չկար, աշխատում էի Եզնիկ Մոզյան քոլեջում, աշխատում էի խոհարարի օգնական։ Անց ասացեք, որ անցել եք նաև առաջին պատերազմի միջից, իսկ որքան էր վերապրել արդեն երկրորդ պատերազմը, իհարկե անհամեմատելի սարսափելի էր, որտեղ մենք կորցրեցինք ամեն ինչ։ Առաջին պատերազմում ճիշտ է, ես կորցրել երեխաս հաշմանդամ էր, հայրս վիրավոր էր, ոտքը կտրել էր, եղբայրս զոհվել էր, ամուսնուս եղբայրը զոհվել էր, բայց հպարտություն ունենք, որովհետև հաղթած էինք մենք, հաղթեցինք, չընկճվեցինք, չպարտվեցինք թշնամուն, այդ բանը հաղթանակի այդ ոգևորում էր հաղթանակի այդ գաղափարը մեզ։ Մի ավելի հեշտ հաղթարեցինք, թե գուցե այդքան կորուստներով հաղթարեցինք, նորից ստեղծեցինք, շինացրեցինք, ապրեցինք, բայց երկրորդ պատերազմը ինչ, անիմաստ այսքան զոհեր, անիմաստ այսքան կորուստներ։ Տիկին Մեջբույան, իսկ ինչպիսին էր մինչև պատերազմը մշակութային կյանքը Շուշիում, արդյոք երիտասարդները մնում էին Շուշիում, թե արտագաղթ կար այնուամենայնիվ։ Ինչպես Հայաստանում, նույնպես էլ Արցախում արտագաղթ կար իհարկե, բայց նենց չէր, որ չէր, Շուշին չէր ծաղկում, ծաղկում էր, ամեն տարի ավելանում էին, սիրունանում էին, գեղեցկանում էին փողոցները, շենքերը, ճամփարներ էին բացվում, թանգարաններ, երաժշտական դպրոցներ, հյուրանոցներ, ահագին զարգացած էր տուրիզմը Շուշիում։ Այդ մասին տուրիզմի մասին հիմնական կետեր կային, որոնք որ թեկուզ դուք որդում էիք կամ կարող էիք առաջարկել հենց կոնկրետ Շուշիի մեջ ու հարակից բնակավայրերում։ Զբոսաշրջիկները հիանում էին Շուշիով, իհարկե շատ գեղեցիկ վայրեր կար Շուշիի, հյունոտի կիրճն են ասում, Ջդրդուզը, որ ասում էին Ձիարշավարան, տարբեր եկեղեցիներով հարուստ, հին թանգարաններով, Շուշի ռեալական դպրոցը, հայկական պատմամշակութային ճարտարապետական այդ ոճը, այդ շենքերը, ես ցտում եմ, որ ուրիշ ոչ մի տեղ Հայաստանում այդ տեսակը չի պահպանվել, ինչ որ Շուշիում էր։ Տիկին Մերֆումյան, նշեցիք, որ աշխատել եք քոլեջում, ինչպիսին է ուսանողական կյանքը, երեխաներն ակտիվ էին, ինչ նախաձեռնություններ կան, որոնք որ ոգևորում էին նրանց և որոնցով որ նրանք ոգևորում էին Շուշացիներին։ Ուսանողները իհարկե ակտիվ էին, որովհետև մեր քոլեջի ուսանողներին պարտադիր տեղավորում էին աշխատանքի տարբեր շնորհ, իրանք մենք վարպետներ էինք, ոչ թե աշակերտներ էին, աշակերտներ էին կոչում, իրանք վարպետություն էին սովորում, տարբեր փայտագործություն, զոդել, խոհարարություն և այլ մասնագիտություններ էին սովորում, և
մեր Արցախի բոլոր շինարարական կառույցներում իրենց աշխատանքով ապահովում էին եւ ուրախ էին, որ ավարտեն անգործ չէին մնալու։ Այսինքն Շուշին կառուցվում էր Շուշեցու ձեռքով։ Այո։ Իհարկե Շուշեցու կառուցում էր Շուշեցու գործով, ձեռքով, բայց միևնույն ժամանակ եւ հայության ամբողջ հայության օգնությամբ, բարերարների օգնությամբ դրսի Շատ լավ, իսկ դիտի մենք ինչ հետաքրքիր պատմություններ կարողակի շել, որ մի կոր ապրել եք Շուշիում, դեր ընտանիքի հետ միասին, կամ հարևանների հետ, այ ինչ որքան կա այժմ տեղյակ Իհարկե այն կյանքը, որ Շուշիում էր, ոչ մի տեղ ես թմա չի լինելու, իսկ մենք հարևաներով մի ընտանիքի նման էինք, որ մեկի մի բան էր, պետք խնդիր չէր, գիտեր, որ հարևանի դորոծեցի վրաս օգնության ձեռք է մեկնելու, կիսվելու օգնության, կանչելու օգնության հասնելու խնդիր չկար, շատ մեր, չգիտեմ, մեր ապրելակերպը լերի ուրիշ էր, շատ մի ընտանիքի նման էինք մեր ապրում, մի քանի շենքով սենց հավաքում էինք բակում, շատ ջերմ էինք իրար հետ։ Կան ավանդական ուտելիքներ, որոնք որ պատրաստում են Շուշեցիները եւ անձամբ ձեր ընտանիքի համար են պատրաստում։ Շուշեցին, հատուկ Շուշիի չգիտեմ, բայց Ղարաբաղյան ավանդական ուտելիքներ իհարկե կա, բոլորին ծանոթ։ Ասենք մենք ասում ենք լոբու շորվա, խաշիլ, ածեք, չուրաթանով տարբեր ճաշեր էին պատրաստում, ժինգյալով հացը իհարկե, կորկոտ, այս տարբեր բաներ։ Նշեցիք, որ զբոսաշրջությունը Շուշիում ևս զարգացած է եղել։ Այդ որ զբոսաշրջիկները գալիս էին Շուշի, արդյոք նրանց հետաքրքրում էր խոհանոցը, թե միայն այդ ճարտարապետությունը։ Չէ, իհարկե, ընդհանրապես շատ է, ես իմ հյուրանոցում եմ աշխատել, ես տեսնում եմ ինչքան էին ոգևորված, իրանք մեր ուտելիքով միշտ գրառումների գրքի մեջ գրում էին, հիացած էին ինչամով էր ձեր ուտելիքը, ձեր պատրաստածը, ձեր տեղական ուտելիքը։ Թերևս անցում կատարենք արդեն երկրորդ փուլին, այն ինչ տեղի ունեցավ 44 օրյա պատերազմի սկզբում։ Եղան նաև Շուշիի ցավակներ, երիտասարդները, բոլորը գնում էին կռվելու, պայքարելու հանուն Արցախի հանուն երկրի սահմանների ամբողջությամբ։ Ձեր ընտանիքից ես գնացի։ Ու իհարկե, ամուսինս հենց առաջորդից մեկնեց պատերազմ, եղբայրս, իր տղաները, երկու տղաներ էին, մեկ անչափահաս էր, անմիջապես մեկնեցին պատերազմ։ Եվ առաջին օրից վերջ մասնակցեցին, առաջին ամուսինս Հադրութի դիզափայտի մասերում էր եղել, երբորս տղան Աղդամի մասերում է եղել, մեկը Մարտոնի շրջանում է եղել, Ֆիզուլեի բանի մոտերք։ Դուք պատերազմի ոչ 44 օրերի ընթացքում եղել եք Շուշիում։ Ոչ, իհարկե, ես սկզբից իմ երկու աղջիկները եկան Հայաստան, մի քանի օր պատերազմից, մի քանի օր հետո, հետո իմ ես ասացի, որ հաշմանդամ երեխա ունեմ, ինքը վախենում էր, մեզ տղայ աճիշտան, բայց ինքը ուղեղը զարգացած չի, փոքր երեխայի նման վախենում էր ռմբակոծությունից, անթատ ասում էր, մենք էլ դուրս գանք, հասկացնում էր ինձ, ինքը տենց նորմալ չի խոսում։ Ես արդեն չէի կարող էլ այդքան իրան ստրեսի ենթարկել, մենք էլ դուրս եկանք, բայց ամուսինս մնաց, իհարկե։ Իսկ այն օրերին, երբ դուք կտնվում եք Շուշիում, այդ առաջին մի քանի օրը ինչպիսին էր տրամադրվածությունը դեպի, այսինքն Շուշեցին ինչ-որ մի բան կանխազվում էր, թե հաղթական տրամադրվածություն։ Գիտեք, ես առաջին անգամ, որ պատերազմը սկսեց, ես կասկած չունեի, որ մենք հաղթելու ենք, ես մտածում էի, որ պիտի հաղթենք առաջին օրը։ Բայց կներեք, իհարկե, ես որ լսեցի մեր վարչապետի ելույթը առաջին օրը, որ ինչ կապ չունի, ինչ ձևել, որ ավարտվի պատերազմը, պիտի հաշվենք մենք հաղթած ենք, ես մտածեցի արդեն, որ ես խոսքերը պարտության նշանը, ես սարսափում էի այդ խոսքերից, և իրոք է տենց եղավ։
Այսինքն ողջ ընտանիքով եկավ մի քանի օր հետո պատերազմից, հետո Երևանում եկեց։ Կիսուրս մնաց միջև վերջի օրերը, միջև հանեցին արդեն շրեցիներին, արդեն հանում էին։ Մեր ոչ թե մենակ շրեցիներին, բոլոր գյուղերից հանում էին զորո մարդկանց։ Իսկ իր հետ խոսել եք, ինչ պայմաններում են այն ժամանակում, ինչ։ Այարքե ամեն օր զանգում էին, ավոր վիրավորներ էին բերում, պատվալները, որտեղ նկողներում, որ իրանք ապրում էին, դժվար էր շատ, ինչով կարողանում օգնում էին, հասնում էին զինվորներին, ինչով հնարավոր էր։ Այ որ տեղափոխվեցիք Երևան, ինչպես էր սկզբում կյանքը այստեղ, արդյոք դժվարությունների հանդիպեցիք եւ ինչ դժվարություններ էին։ Սկզբից չէ, դժվարություններ չկար, ճիշտ ասած բոլորը շատ մեծ օգնություններ էին ցուցաբերում, ամեն ինչով, սնունդով, հագուստով, տարբեր հիգիենայի պարագաներով, ամեն ինչով օգնության ձեռք էին մեկնում, դե օգնությունը հոչի կարահավեր ձգվի մի ամիս, երկու ամիս, հիմա ահավոր դեմենք էին, հույսով էինք, որ հետ են գնալու, չենք պատկերացնում։ Սկզբից հեշտ էր, իհարկե հոգեբանորեն շատ դժվար էր, բայց նույնիսկ ֆինանսապես այդքան նեղություններ չկար։ Հիմա ընդհակառակը և հոգեբանորը շատ դժվար է, և ֆինանսապես շատ սարսափելի ահավոր է։ Այժմ ձեր ամուսինը ևս այստեղ է երևում։ Չէ, հիմա ամուսինը մնաց, շարունակեց ծառայությունը, նորից մտավ բանակ, հիմա ծառայում է, այո, երկու շաբաթ ինքը դիրքերում է լինում, երկու շաբաթ էլ տանն է։ Այստեղ ստիպված եկաք սկսել սրոյից։ Այո։ Եվ այդ սրոյական կետից արդյոք այն օգնություններ կամ ինչ-որ պետական աջակցություններ, որոնք սկզբից պետական աջակցություն ցուցաբերում էին, մինչև հունվարի ամսի 20,000-ներ բան տնից, բայց հունվարից մինչ հիմա ոչ մի աջակցություն չկա։ Իսկ տան միակ աշխատող ձեր ամուսինն է, թե դուք ևս աշխատում եք։ Ես էլ հիմա մտել եմ, փորձում եմ աշխատել։ Աշխատենք եմ անցել Հայփոստում։ Տիկին մեջ միակ Երևանում փորձում եք պահել Շուշիին հատուկ մշակույթը կամ այն ամենը, ինչ որ անում էիք դուք Շուշիում, սրանով նաև մոռացության չմատելով քաղաքացի մեջ։ Իհարկե, ոնց կարելի է մոռանալ, դա հնարավոր չէ, նույնքի ոնց որ Շուշիում էի, իմ երեխաներին դաստիարակում, հիմա Երևան ավելի մեծ քաղաք է, ավելի ուրիշ ձև է երիտասարդությունը, ամեն ինչ, ամեն կերպ աշխատում են, ոնց են տեղ եղել, այստեղ էլ նույն ձևի շարունակեն իրանց դրսևորեն, լավ, համեստ, պատշաճ, և ոնց կարելի է մոռանալ, այն ինչ ապրել ենք, այն ինչ մերն է, այն ինչ միշտ էլ մեր սրտում մերն է լինելու։ Իսկ երեխաներն ինչ են ասում, իրենց զգացողությունների մասին պատմում են, ուզում են վերադառնալ, թե կուսակցի։ Շատ են ուզում դրա մասին խոսք չկա, շատ իրանք մի կերպ հաղթահարում են իրանց սրտերի մեջ, որ ցույց չտան, մենք էլ դրանից շատ չնեղվենք։ Սկզբից ամեն օր հարտանում էր աղջիկս մեծս, մամ, գիշեր երազս մեր տանը, ինքան լավն էր, ինքան լավ էր։ Ոչ, հասկացրինք, որ չի կարելի այդքան տառապել, իրանք էլ արդեն մեծ են, իրանք զսպեն, կյանքը շարունակեն։ Իսկ հոգեբանական ինչ աջակցություն ունի հակաբարձով դիմեցիք հոգեբանին, թե՞ կուզ երեխաներին այս ստրեսից հանել համար։ Չէ, ճիշտ ասած չէ, առաջարկեցին, բայց չդիմեցինք, չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, երբ մեծ հույսեր ունեմ, Աստծո կամուք, որ ասեմ 100% վստահ եմ չէ, բայց հույս ունեմ։ Կշարունակեք ապրել Երևանում, Տիկին Երզումյան, թե տեղափոխվեք Արցախ կամ երկրից գնալ Հայաստանի Հանրապետությունից, ինչ պլաններ կան։ Ես որթե բնակարան տան Արցախում կգնամ հիմա, որովհետև շատ դժվար է վարձով ապրելը, սպասում ենք, բայց երեխաները, իրանք երաժիշտներ են երկուսն էլ, ոչ թե շուտ պիտի գան այստեղ շարունակեն կոնսերվատորիա, բայց մենք ամենք, որ Ղարաբաղում էինք, իրանք պիտի գային այստեղ իրանց ապագան շարունակելու համար, հետո որ մասնագետ դառնան, մասնագետներ դառնան, իրանք կընտրեն, երևի կգան, էլի հետ կգնան։ Իսկ սովորաբար ոնց էր պրակտիկան, գալիս էին Հայաստանից հետո հետ Արցախ կամ այլ երկրներից հետո, թե գնում էին իրենց ապագայի հետքերով արդեն մնում այնտեղ, որտեղ որ անհրաժեշտ էր։
Դե նայած մարդկա գնում էր, մնում էր, մարդկա չէր դիմանում, ասում է մեկա ես պիտի գնամ իմ հարի, օրինակ իմ ամուսինս քանի անգամ գնաց Ռուսաստան գործողման, լավ գործեր առաջարկեցին շատ բան, բայց ինքը երբեք ասաց փողը ես չեմ փողի, երբեք հարստությունը փողը, փողը իմ հայրենիքի, ես այնտեղ գերեզմաններ ունեմ, հարազային եղբայրն այնտեղ թաղված, բայց հիմա տեսար ասում եմ ինչ եղավ, թողեցիր եկար ամեն ինչ, ես ոնց թողեմ իր գերը, չէր ասում իմ տունը տեղը ոնց թողեմ, իմ գերեզմանները, իմ ծնողները, իմ եղբորը ոնց թողեմ, կամ ով պիտի տիրություն անի իրանց, հիմա բայց նենց ստացվեց, որ թողեցինք եկանք։ Վստահ եմ, հետևում եք հրատվականներին և շատ հաճախ ադրբեջանական հրատվականները հատկապես ցույց է տրվում, թե ինչ են անում մարդիկ Շուշիում, նոր խանութներ են բացում, ավիրում են եկեղեցիները, փորձում են նենգափոխել իրականությունը, ինչպես նաև վերջերս արդեն Ղազանչենցոցի եկեղեցին ամբողջությամբ զարդում են ինչ-որ ալբանական վարույթ, այս ամենի մասին ինչ կարծիքի։ Դե մենք իմանալով մեր թշնամուն համար զարմանալի չի, ուղղակի ես զարմանում եմ մեզանից, հայերից, Եվրոպայից, Ամերիկայից, Ռուսաստաններից, որ պայքար չի տարվում դրա համար, չի տարվում մերը պահպանելու համար, իրանք ստից ամեն ինչը իրանցն են սարքում և կարողանում են համոզել, որ մերն է, բայց մենք մեր եղածը չենք կարում մեր եղածի համար պայքարենք, ասենք մերն է, մի թողեք տենց անեն, իսկ թշնամուս չեմ զարմանում, էդ իրա ձեռագիրն է, իրա ապրելը ոչն է։ Եվ վերջին հարցը, եթե չլիներ 44-օրյա պատերազմը, ապա ինչ կլիներ։ Խաղաղ կյանք, որ ապրում էինք, երջանիկ էինք, մեր հոգիները հանգիստ, մեր սրտերը նորմալ կբաբախեր մեր տներում, կարելի ասել անհոգ էինք, հիմա որ մտածում եմ, հիշում եմ ինչի համար էի մտածում, խնդիրներ չէին դրանք, սովորական երևույթներ էին, ամեն ինչ սքանչելի կներ, երազելի կներ, լավ կներ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Շուշեցի Անահիտ Աբրեշումյանի հետ։ Կարող դիպ